Բարի երեկոմ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ի գլխավոր թողարկումը հայերենով, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժել Ասարոյանը։ Եվ այսպես, Վրաստանի ազգային բանկը և բանկային ասոցիացիան զգուշացնում են քաղաքացիներին։ Ըստ տեղեկությունների, վերջին մի քանի օրերի ընթացքում կիբերհանցագործներն առևտրային բանկերի և կենտրոնական բանկի անունից կապ են հաստատել իրենց որոշ հաճախորդների հետ։ Զանգերն իրականացվել են ինչպես վրացական, այնպես էլ միջազգային համարներից, իսկ կիբերհանցագործները հիմնականում խոսում են ռուսերենով։ Նրանք քաղաքացիներից պահանջում են կատարել տարբեր բանկային գործարքներ, կիսվել քարտային տվյալներով կամ տրամադրել տեղեկություն արդեն իսկ կատարված գործարքների մասին։ Վրաստանի ազգային բանկը և բանկային ասոցիացիան կոչ են անում քաղաքացիներին չհրապարակել անձնական և բանկային տվյալները երրորդ անձանց, իսկ նման դեպքում նրանք պետք է դիմեն իրենց բանկերին ու իրավապահներին։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 4009 նոր դեպք, իսկ մահացել 45 վարակակիր, 8.69% է կազմել երկրում կորոնավիրուսի հայտնաբերման օրական ցուցանիշը։ Ըստ մասնագետների, երկրում վարակման և հետևաբար մահվան ցուցանիշը նվազեցնելու միակ լուծումը պատվաստումն է, սակայն երկրում պատվաստման ցուցանիշը շարունակում է մնալ խիստ ցածր։ Թերահավատորեն տրամադրված բնակչությանը համոզելու համար երկրի առաջատար մասնագետները շարունակում են մարաթոնը, այս անգամ նրանք գտնվում են Սամցխե Ջավախեթիում։ Բացի այդ, որոշ մասնագետներ կարծում են, որ արդեն իսկ ժամանակն է կիրառելու կանաչ անձնագրերը և որոշակի խմբերի համար պարտադիր դացնելու պատվաստումը։ Թիզիշվիլի անվան մանկական կլինիկայում բուժում է ստանում մոտ 80 պացիենտ, վերջիններից 1/3-ը նորածիններ են։ Վերակենդանացման բաժանմունքում հոսպիտալացված է 17-ը։ Կլինիկայից պարզաբանում են, որ քրոնիկական հիվանդություն ունեցող 12 տարեկանից բարձր պացիենտները պատվաստված չեն, ինչ վերաբերում է ծնողներին, ապա միայն 5 վարակագրի ծնողներն են պատվաստված։ Երեխաների վարակի աղբյուրը հիմնականում ընտանիքի անդամներն են։ Այսօր Միխայել Սակաշվիլու վերաբերյալ հերթական մեկնաբանությունն է արել վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլին ներկայացում է համարում Միխայել Սակաշվիլու արարքը, որն ուղղված է մասնավոր կլինիկա տեղափոխվելու փորձին։ Կառավարության ղեկավարի խոսքով Սակաշվիլու Վրաստան ժամանելու նպատակը հեղափոխություն ուսադրանք էր։ Քրեակոտրողական ծառայության տվյալներով Միխայել Սակաշվիլին և նրա փաստաբանները մշտապես խախտում էին սահմանված կանոնակարգը, ինչի պատճառով ապակե պատնեշ է տեղադրվել։ Հայտարարության մեջ ասվում է. ապակե պատնեշի վերևից ուղիղ շփումը սեղանի վրա բարձրանալով և Միխայել Սակաշվիլու դիմակ կրելուց հրաժարվելը մեծացրել է վարակի տարածման հավանականությունը։ Կար նաև ապակե պատնեշը վնասելու վտանգ, որը կարող էր հանգեցնել ցանկացած մարդու վնասի, ինչի պատճառով է նիստերի սենյակում նրոգվել է ապակե պատնեշը, ասվում են գերատեսչության կողմից տարածած հաղորդագրության մեջ։ Արդեն երկրորդ օրն է, ինչ բժշկական գործնեությունը կարգավորող գործակալությունը մոնիթորինգ է իրականացնում Գլդանի 18-րդ քրեակատարողական հիմնարկում։ Անհրաժեշտության դեպքում Միխայել Սակաշվիլին կարող է տեղափոխվել նշված բժշկասոցություն։ Սա կարգավորող գործակալության կողմից կրկնակի ստուգում է և, ինչպես գործակալության պետն է ասում, առաջին փուլում ընդհանուր մոնիթորինգ է իրականացվել և վերամոնիթորինգի ընթացքում կստուգվեն թույլտվության պայմանների բոլոր մանրամասնությունները։ Լրացուցիչ հարցերը վերացնելու նպատակով մշտադիտարկումն իրականացվել նացվում է կարգավորող գործակալության կողմից առողջապահության նախարարի որոշումների հիման վրա։ Պետական անվտանգության ծառայության տվյալներով բռնազավթված Աբխազիայից դեպի կենտրոնական իշխանության կողմից վերահսկվող տարածքներ ապօրինի կերպով սահմանվել է տեղաշարժը։ Այս տարվա հոկտեմբերի 28-ից 30-ն ընկած ժամանակահատվածում բռնազավթված Աբխազիայից դեպի կենտրոնական իշխանության կողմից վերահսկվող տարածքներ ապօրինաբար սահմանափակվել է բոլոր անձանց բացառության բուժօգնության կարիք ունեցողների։ Նմանատիպ վնասակար որոշումներ են կայացվել ռուսական բռնազավթիչ ուժերի կողմից կապված 2021 թվականի թիմ ընտրությունների առաջին փուլի հետ։ Կենտրոնական կառավարությունն ակտիվացրել է թեժգիծը և ազատ տեղաշարժի սահմանափակումների մասին տեղեկացրել է Եվրամիության դիտորդական առաքելությանը, ասվում է Վրաստանի պետական անվտանգության տարածած հաղորդագրության մեջ։ Վրաստանում մեկնարկել է ՆԱՏՕ-ի ձևաչափով ավտոմատ զենքի արտադրությունը։ Վրաստանում ռազմական արդյունաբերությունը զարգացնելու նպատակով Դելտայի բազայում բացվել է վրացերական Դելտա CAA ձեռնարկությունը, որը տեղում արտադրում է ՆԱՏՕ-ի ձևաչափով ավտոմատ հրազեն։ Ըստ Պաշտպանության նախարարության նախագծի համաձայն գործարանում արտադրված ՆԱՏՕ-ի արտադրության հրացանները կհանձնվեն Վրաստանի պաշտպանության ուժերին, ինչը կհեշտացնի զորամասերը ժամանակակից սպառազինությամբ հագեցնելու գործընթացը։ Ձեռնարկությունում հրանավոր կլինի
ունի աշխատել տարբեր տեսակի զինատեսակների արդիականացման վրա։ Ապագայում նախատեսվում է նաև արտադրանքի արտահանում։ Ձեռնարկությունը համալրված է բարձրագույն ուսումնական հաստատությունների գերազանց շրջանավարտներով, ովքեր արդեն անցել են համապատասխան վերապատրաստում։ Վարչապետն ու պաշտպանության նախարարն այսօր ստուգել են արտադրությունը և ցանոթացել աշխատանքային գործընթացին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Գյորգի Կալանդարիշվիլին և փոխնախագահ Գյորգի Շարաբիձեն ընտրություններից 2 օր առաջ պատասխանել են ԶԼՄ-ների ներկայացուցիչների հարցերին։ Առաջին հարցը վերաբերում էր ընտրական հանձնաժողովի անդամների հանրահավաքին ներկայլինելուն։ Լրատվամիջոցների ներկայացուցիչը հետաքրքրվել է, թե Վազիսուբանի տեղամասերից մեկի հանձնաժողովի անդամներն իրավունք ունեն մասնակցելու հանրահավաքին։ Հարցերի պատասխան Գյորգի Կալանդարիշվիլին հայտարարել է, որ դա հաստատման և ապացույցի կարիք ունի, և եթե որևէ տեղ որևէ սխալ հայտնաբերվի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը կտա համաժեղ պատասխան։ Հանձնաժողովի ներկայացուցիչները խոսել են նաև կրծանիսի 31-րդ ընտրատեղամասում իրականացված էլեկտրոնային քվեարկության մեքենաների փորձարկման մասին և նշել, որ փորձարկումն արված է հաջողությամբ, երկրորդ փուլի համար հաշվի են առնվել բոլոր ռիսկերն ու թերությունները և դրանք կկիրառվեն նաև հոկտեմբերի 30-ին։ Հարցերը հնչել նաև ընտրական գործընթացի տեսանկարահանման վերաբերյալ։ Ըստ Գյորգի Կալանդարիշվիլու, հասարակական կազմակերպությունների կարծիքը հաշվի են առնվել և այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովի հանձնարարականները ուղարկել շրջանային և տեղամասային հանձնաժողովներին գործընթացն ավելի թափանցիկ դարձնելու նպատակով։ Վրաստանում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների երկրորդ փուլի անցկացմանը մնացել է 2 օր։ Վրացական երազանքն ազատության հրապարակում անցկացրած նախընտրական քարոզաշավի ամփոփիչ հավաքը։ Հաղթանակը հասցնենք միջև վերջ։ Այսպես էր Թբիլիսիում կայացած հավաքի իշխող թիմի գլխավոր կարգախոսը։ Ընտրողների առջև ելույթ ունեցել վարչապետը, խորհրդարանի նախագահ, կուսակցության նախագահ, Թբիլիսի և Ռուստավի քաղաքապետերի թեկնածուները և փոխվարչապետ Թեյածոլուկյանին։ Շաբաթ օրը քվեարկտոպի մոտ մաքսիմալ մոբիլիզացիա և ազգային շարժման մերժում, սրանք էին ելույթների հիմնական շեշտադրումները։ Հավաքին մասնակցելու համար քաղաքացիները Թբիլիսիին ժամանել բոլոր մարզերից։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվին ամփոփիչ հավաքի ժամանակ շնորհակալություն է հայտնել հավաքվածներին աջակցության համար։ Վրացական երազանք ժողովրդավարականը Վրաստանի քաղաքապետի թեկնածու Նինո Լաթաբիձեի նախաձեռնությամբ Ռուստավիում տեղի ունեցել հանդիպում Ռուստավիի առջև ծառացած մարտահրավերների, նախաձեռնությունների և հետագա ծրագրերի վերաբերյալ։ Միջոցառմանը ներկա էին շրջակա միջավայրի և գյուղատնտեսության նախարարը և նախարարության այլ ներկայացուցիչներ, ինչպես նաև զարգացման և շրջակա միջավայրի հիմնադրամի գործադիր տնօրենն ու նախագահ, Ռուստավիի արդյունաբերական ձեռնարկությունների և տեղական իշխանությունների ներկայացուցիչները։ Երիտասարդ իրավաբանների ասոցիացիան հրապարակել է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների երկարաժամկետ դիտորդական առաքելության 3-րդ միջանկյալ զեկույցը։ Ուսումնասիրությունն ընդգրկում է սեպտեմբերի 25-ից հոկտեմբերի 24-ն ընկած ժամանակահատվածը և արտացոլում է ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ փուլերի միջավայրը։ Զեկույցն անդրադառնում է ենթադրել ընտրակաշարքներին, բռնություններին, նախընտրական քարոզաշավին խոչընդոտելուն և քարոզչական նյութերին վնասելուն։ Զեկույցն անդրադառնում է նաև հոկտեմբերի 14-ին ազգային շարժման հանրահավաքին Թբիլիսի եկող ավտոշարասյան հետ կապված միջադեպերին։ Եվ այսօրվա գլխավոր թողարկման վերջում, Ցածմինդայի այգում հեռուստաաշտարակի հարակից տարածքում բացվել են առաջին հեռուստատեսության 3 հեռուստադեմքերի՝ Իրինա Մաթիաշվիլու, Թինա Մգալոբլիշվիլու և Իրմա Գուրիելի աստղերը։ Իրինա Մաթիաշվիլին Վրաստանի ռադիոյում սկսել է աշխատել 1964 թվականին, իսկ հեռուստատեսությունում անցկացրել է ավելի քան 30 տարի։ Տարիներ շարունակ վարել է ՄՈԱՄԲԵ լրատվական թողարկումը, եղել է բազմաթիվ հաղորդումների հեղինակ և վարող, պարգևատրվել է պատվո շքանշանով։ Իսկ Թինա Մգալոբլիշվիլին մրցույթի արդյունքներով է հայտնվել Վրաստանի ռադիոյում։ Նրա առաջին հեռուստատեսային հաղորդումը վրացական ժողովրդական պոեզիայի մասին էր, իսկ հետագա տարիներին վարել է գրական հաղորդումներ և ՄՈԱՄԲԵ լրատվական թողարկումը։ Բացի այդ, նա հնչյունավորել է մոտ 600 կինոհերոսների, այդ թվում Մարիտային երազանքի ծառ ֆիլմում։ Այդ իսկ պատճառով Թինա Մգալոբլիշվիլին հաճախ անվանում են 3 խոսափողների թագուհի։ Իրմա Գուրիելին էլ արժանացել է Վրաստանի արվեստի վաստակավոր գործչի կոչմանը։ Նա 4 տասնամյակ աշխատել է Վրաստանի հեռուստատեսությունում։ Վրաստանի առաջին ալիքի ոսկե ֆոնդում պահպանվել են մոտ 50 դերեր և 600 երգեր, որոնց խոսքերի հեղինակը հենց նա է։ Վրացական հեռուստատեսությունն այս տարի դառնում է 65 տարեկան, ուստի այս 3 աստղերի բացումն ունի խորհրդանշական նշանակություն։
Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին էր, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, կհանդիպենք վաղը։